Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանների հերթական թողարկումն է բարձրացի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարներու 9-րդ խորհուրդ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողով օրենք թիվ 2։ Հոգեգոճումի հնարավորություն հայերու դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին Ժնևին մեջ։ Հայերու դեմ իրականացված ցեղասպանության ժամանակակրություն։ Եթե դուք ցանկանաք ունենալ ռուսական ֆեյսբուք ձեր հողին վրա, ձեր ինքնիշխանորոշումն է պետք ստանալ։ Փակուն պատրաստվի առաջի գայմփանակցիլ վնազատ պաշուշիին մեջ։ Կոմիտասին թանգարան ստուդին մեջ տեղ ունեցավ տուրիստների եղեկին հետ ցուցադրության փացումը։ Զրոթարբիր տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարներու 9-րդ խորհուրդը։ Նիստը կնախագահեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահատիկին Լիդիա Մարկոսյան։ Նիստին ընթացքը քննարկված Արևմտյան Հայաստանի կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ Արմինե Աբրահամյանը ելույթի մեջ խոսեց հայերու դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին ոգեգոճման առողություններու կազմակերպման կարգ և ժամանակակրությունը։ Նիստին ընթացքը կառավարության անդամները առաջարկեցին նախագծեր, որոնց առաջիկայան Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանը կանդրադառնա։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Երևանի իշխանությունը պատրաստ է Հայաստանի Հանրապետության քանդման դարաշներ հանձնել փակվի իշխանությունները ունես օրինագիծ առաջարկված Արևմտյան Հայաստանի կառավարության կողմեն, ինչպես նաև հետևյալ թրույթները. Միավորված ազգերու կազմակերպության կանոնադրության առաջին և 55-րդ հոդվածները, բնիկ ժողովուրդների իրավունքների վերջակագիրը, Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքները, Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, նախաբան 15-րդ կերտ Հայաստանի Հանրապետության հետ հարաբերությունները, հոդված առաջին բոլոր տարածները, որոնք փոխանցված են փակվեն 2020 թվական 09 նոյեմբեր կամ փոխանցվեն ապագային, Արևմտյան Հայաստանի դարաշներու փախկացուցիչ մասն են համաձայն 1920 թվական 19 հունվար փաստաթի ճանաչված Հայաստան պետության, իսկ 1920 թվական մայիս 11-ին իրավական ճանաչված Հայաստան պետության, Լրման անթիվ ազգերու հետ դարբեր եկողմանի ճանաչումներու ողջած տարվա ընթացքը։ Հոդված երկու աստարածներու վրա փնակվող հայեր Արևմտյան Հայաստանի բնիկ հայ ժողովրդի անբաժանելի մաս կգազմեն, ուստի իրավունք ունեն թիմելու Արևմտյան Հայաստանի կառավարության իրենց Արևմտյան Հայաստանի քաղաքացիությունը ստանալու համար։ Հոդվածներու շարունակությունը կնարկարծել վերստանյալ թիվի ինգայքը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյան, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմինե Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու փոխնախարար Վարդան Սիմոնյան գրավիրեն ցեզի մասնակցելու հայ դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակի ոգեգոճումի հնարավորությանը, որը կկազմակերպի Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի կողմը 2024 թվական 21 ապրիլ գիրագի օրը ժամը 12:00-ին Քուսանքահանա Ադրբեջանի կողմեն մատուցված հոգեանգության պարարտարակեն ետք Ժնև առաքելագահին Եղեցին Խաչքարյան ուշարձանինքով հասցե Հայաստանի հրապարակ 1786 շվեցարական տահանքես։ Օսմանյան գահության մեջ ավելի ավելի գահասնուանալ Արմնարաբու սուլթանին ազատվելու գաղափարը։ Ղարաչանային խմբավորումները, որոնց նպատակը սուլթանական կարիքերը խորտակին էր, հետզհետե միավորվելով այդ խմբավորումները վերածվեցան շարժման, որը ստացավ Եդասար Թուրքեր անվանումը։ Շուտով երի թուրքերը ստեղծեցին իրենց կուսակցությունը՝ Նիթիադ Վեթերակի հայրենիություն և առաջադիմություն անվանումով։ 1900 թվական հուլիսի Եդասար Թուրքերու աշխարհման հետևանքով Սուլթան Աբդուլհամիդ II զրկվեցավ իշխանութենե, իսկ 1900 թվական գահանգեց արվեցավ երի թուրքերն ասպրայզիչան 18-րդ դար ֆրանսիական հեղափոխության հռչակած ազատություն, հավասարություն, եղբայրություն գրկախոսով գահացության բոլոր ժողովուրդները մամեդական թե քրիստոնյա ցնցությամբ ընդունեցին կամի սուլթանին տաբալումը։ Մարդիկ կգարծեին, թե Օսմանյան գահացության պատմությամբ շնորհ դաշտան է սկսված, ինչպես կվկայի Մուսաբրեն ցնցածող հայերը, թուրքերը, հույները կգրկախառնվեին փողոցներու մեջ, բայց ինչպես շատ շուտով պարզվեցավ, երի թուրքերը դիմակավորված ազգանամոլներ էին, որոնք շարունակեցին ես նախորդ սուլթաններու հալածանքներու և չարթերու քաղաքականությունը։ Անոնգասության բոլոր ազգերուն ցուլելու և մաքրչուկական ստեղծելու քաղաքապարագիրներն էին գտնելով, որ հանուն այդ քաղաքապարի իրագործման չպետք է կանգառնել անգամ զանգվածային գոտորածներու առջև։ Երի թուրքերը վերաշրջում են ընդամենը 1 տարի անց 1900 թվական ապրիլ թուրք ազգանամոլական տարերը Կիլիկիա Ադանա քաղաքին մեջ ամբողջին կրկրեցին հայերու դեմ։ Քանի օր անց իրավիճակի միջամտեց նաև թուրքական բանակը, կոտորած Ադանային տարածվեցավ նաև Կիլիկիա հայաբնակ այլ վայրեր Մարաշեի միջև Քեսապ։ Որոշ բնակավայրում մեջ հայերը դիմեցին ինքնապաշտպանության և կարողացան փրկվել, կոտորածը դադարեց միամեգամից 7 և հայերը շուրջ 30,000 զոհերին տված։ Երբ թուրքերի վերաշրջումը ոգևորության մթնած հայերում մեջ առաջին անգամ առաջացավ լուրջ կասկադ և հուսախապություն։
Անկախանգի է դուք ցանկանաք ունենալ ռուսական ֆեյսբուք կամ որևէ այլ ռուսական իրավաբան մարմին ձեր հողին վրա, ձեր ինքնիշխան որոշումն է։ Բրյուսելի մեր ազատության հարցինի պատասխանսած Եվրոպական միության արտաքին հարաբերությունների խոսնակ Պեդերստանոն, հարցին թե արդյոք Եվրոպական միության հետ հարաբերությունները սերզացնելու համար թրված Արևելյան Հայաստանի Ռուսաստանի հաշտամունքային քլիքելու հարցը, Ստանոնը ասաց է։ Եվրոպական միության այն թերակադրը չէ, որ սա եթե կուզեք աշխատել մեզի հետ, պետք է հրաժարվեք բոլոր մյուս գործընկերներին։ Հայաստանի համար սահմանված դնային աշխատանքը աշխատանքն ավելի շատ բարեփոխումներ շարունակելուն իմաստով էր։ Մենք կխոսենք Հայաստանը քաղաքական և տնտեսական առումով Եվրոպական միության մոտեցնելու մասին։ Եվ ադգնեի արը իհարկե բարեփոխումների վրա աշխատանք ժողովրդավարական ինստիտուտներու ամրապնդում և բարեփոխում էական հաջորդ տնտեսական բարեփոխումներ օրենքի կերակայության ապահովում կոռուպցիային պայքար։ Եվ այս հարցով Հայաստանը իսկական աշխատանք է կատարած, սա գնահատվեցավ այսօր և կշարունակի գնահատվել, բայց իհարկե կան խնդիրներ, որոնք դեռ պետք է բարելավվեն։ Մենք գողմ ենք նյարական համագործակցությանը, եթե կգարձեք, որ ձեր շահերեն ելնելով կարևոր է կամ լավ է, կամ ձեռնտու է Ռուսաստանի հետ ինչ-որ համագործակցություն ունենալը, կրնակատ ունենալ, եթե այն չի հակասել Եվրոպական միության քաղաքականությանը, օրինակ մեր պայժամիջոցներում քաղաքականությանը։ Այսպեսով, եթե դուք ավելի սերտ կապեր կզարգացնեք Եվրոպական միությանը, դա չի նշանակել, որ պետք է կրճատեք ձեր կապերը որևէ այլ գործընկերով չէ, ասաց է ան։ Ինչպես գաղութեն դրբեջանական ժարդվակաները, ասոր մասին հայտարած է պրանզացված շուշին շրջան Ալիևի կողմեն շանակված հատուկ նեգացուցի ճահիդին քերիմով։ Կնշվի, որ մեկան երկու ամսույն պնագիշները գսկսեն վիատարանալ պրանզացված շուշի, որը 23 դունդրեն պախկած ադարաջին պնակելի համալերին շինարությունը կմոտնա ավարտին։ Ամյան հավանագամության պատ պնագեցումը գաղավոտաս խանեց նեն 09 մայսին հետ։ Կանզի 92 թվական մայսը դեղ ունեցավ շուշին աստակրումը և արցախին հանրապետության պաշպանության պանագին կազմավորումը։ Աշխատ հավանական տարբերակ է, քանևը դրբեջանցները խորհրդանիշներ շատ գսիր են։ Հայկական շուշին դայնը շարունակ եղած է և կշարունակել լալ հայոց ինքնության կարևոր իմնասություններ են մեկը, և այսօր ալ չնայած այն փաստին, որ շուշին կգտնվի ադրբեջանական վերահսկողության ներքո, այն պիտի լալ հայկական վերացնումին կարևորագույն խորհրդանիշներ են մեկը։ Գոմիդաս թանգարան ինստիտուտին մեջ տեղի ունեցավ ցուցադրության բացումը։ Ցուցադրությունը հայկական և ֆրանսիական արվեստի մեջ եղեկի գործածության մասնավորապես փողային նվագարաններու պատրաստման մասին է։ Ցուցահանդեսի մեջ ներգրավված են պատմական փաստեր եղեկի կիրառման վերաբերյալ, վերհանելով շարքի հիմնախնդիրներ, գահված նվագարանագործ վարպետներու արհեստի և երկրորդ կոնտրոլողներու գործունեությանը, ինչպես Արևելյան Հայաստանի մեջ, այնպես էլ Ֆրանսիայում։ Միջոցառման ներկայ է գտնված Արևելյան Հայաստանի մեջ Ֆրանսիայով թե Սպանուլի Վատիգոնտինեի և այլ կոմիտասի թանգարան ինստիտուտին տնօրեն Նիկոլայ Կոստանդյանին խոսքով ասուսահանդեսի եւս մեկ գարեթե անդառնալու հայ-ֆրանսական հանրավոր բարեկամությանը, մշակութային խոսությանը, երաշխիության վարպետներուն գոմինդասի ցանկի մեջ ֆրանսո դերակատարությանը, նաեւ ատավանդույթի շարունակությանը։ Այո, մենք ունենք խնդիր ատավանդույթները, որոնք վարպետները ստեղծած են շարունակելու մեր մտածելունդի միջոցով։ Այդ եւս մեկ գարեթե ծևերելու փոլորին հայացքը դեպի երաշխիությունը, դեպային պատրաստման եղանակը ներգրավելու, թե ինչպես երաշխիությունը կհավաքագրվի, որտեղ անկներեն եւ ինչ եղանակով կպատրաստվեն երաշտական գործիքները եւ ինչ ձեւով կօգտագործվեն մեր ցանկին մեջ։ Ցուցահանդեսվելու է 3 ամիս եւ մինչեւ հունիս ամիսը բաց կլա հանրության արչեւ Սավ Կոստանդյան, հավելելով, որ ցուցահանդեսին շրջանակները կունենան դասախոսություններ եւ կրթական ծրագիրներ։ Այսօրվան համար այսքանը, լուրերու ավարտին կունկնդրինք Նուբարի երգը Նաիրյան վոկալ անսամբլին կատարմամբ։ Մացեք բարյա։ Բարդու, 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 բար